Ես 17-ի երկու հատ փոխվել արդեն։ Իսկ մինչև այդ նա մինչև այդ տարին մեկ անգամ փոխվում է պարտադիր։ Պատճառը ո՞ն է։ Նու պատճառը կարծում եմ զուտ իմ սուբյեկտիվ կարծիքով ու երևի այդպես էլ կլինի այդ մարզի կամ տարածքի վրա դրված այսպես պլան կոչվածը, որը որ պետք է կատարվի, երևի ցուցանիշը չեն կարողանում կատարել։ Դե գիտեք, արկատունները դժվարանում են, գործատուների մոտ շրջանառությունները պակաս է, հարկերի ավակագրումը բավականին արդեն դժվար գործընթաց է, կարծում եմ բունտա և չգիտեմ, արկայնում կանոն է, տարին մեկ անգամ արկայն տեսչության պետը փոխվում է։ Հիմա այս մեր վերջի 16-17 թվականի այդ վերջի այդ ժամանակատված ընթացքում երրորդ պետն ենք փոխել։ Իսկ այն, որ հարկատունները պատճեշ կարգով չեն կարողանում հարկերի մուծել, ՓՄԶ-ն խոշոր բիզնեսը ինչով է պայմանավորում սա։ Գիտեք ոնց, ես էլ եմ հարկատու, շատ լավ է, որ մենք պարտաճանաչորեն կարողանանք մեր հարկերը վճարել ու հանգիստ խղճով աշխատել, բայց քանի որ մենք ունենք բավականին լուրջ ծանրաբեռնվածություն վարկերի առումով, իրականում սա լուրջ խնդիր է։ Ու քանի որ արդեն այդ ծանրաբեռնվածությունը մեզ ճնշում է ու մենք այն ամբողջ միջոցներ ինչը որ հայթայթում ենք, բացի զուտ մեր ընդհանուր գործունեությունից, բացի ինչ որ հոգում ենք մեր ընթացի գործունության օքսերը, նաև վճարում ենք վարկեր, վարկային բարձր տոկոսներ։ Անձամբ ես հնուց փոքր արդեն մնացորդներ կա վարկերի, որ արդեն խիստ դժվար է իմ համար վճարելը, և անգամ փոքր են արկերը, որը կգոյանա եռամսյակի կամ ամսական կտարվածքով, արդեն տայիս դժվարանում ենք վճարել, որտև չկա շրջանառություն, տնտեսությունը շատ պասիվ է, չկա տնտեսություն, չկա շրջանառություն, չկա այսպես գումարներ, եկամուտները չկան, որ մենք կարողանանք դրանով մեր բոլոր օքսերը և առաջերդին պետական արկերը վճարենք, շատ դժվար է։